Будут исправлены дефекты, подпишу акт о сдаче. И только тогда получите деньги. Դրա նմանները գալիս են քաղաք, որ քո նմանին ճանկ են, բայց ինքը իր նպատակին չի հասնի, լսում ես, միայն իմ դիակի վրայով։ Լավ էլի մամ, ինչեր ես խոսում։ Նարին ընդամենը բարի ու լավ աղջիկ է։ Ամենավատը այն է, որ էդի օր ու գիշեր իրանց տանն է ապրում։ Կիսուր մայրիկս էլ մեծ կին է, չի հասկանում, որ տենց բաներ անելը հետ սիրուն չի։ Ին դու հասկանում ես, որ դու պետքա միշտ նչիկու լինես, ամեն վարքյան։ Շատ երջանիկ եմ, որ քեզ գտել եմ։ Նարե ջան, այսօր քեզ երբ է հարմար գաս իմ օֆիս։ Ինձ 6-ից հետո է հարմար։ Ահա։ Դե ուրեմն 6-ից հետո կգաս, մենք շատ կարևոր հարցեր ունենք քննարկելու։ Դուք էլ փորձեք։ Ինչ անհարմար ստացվեց։ Ոչինչ։ Երևի դուք էլ ինձ նման կռնատ եք։ Ես գիտեի պետք է իմ երգերը ունենամ։ Նարե ջան, քո երգերը ունենալու համար դու պետք է շատ փող ունենաս։ Իսկ փողը երկնքից չի թափվում, ինձնից լավ գիտես։ Մենք հենց այս երգերի շնորհիվ պետք է այդ փողերը աշխատենք։ Հա, սպասի։ Ասա։ Ալո, տիկիննելի։ Ասա ինչի աշուն չուտ կտրվում, Հասմիկին բան է պատահել։ Հա, հեղը, պատահել է։ Հասմիկին առևանգել են։ Իմ սրտում մի երազանք կա, որ թանկ է աշխարհս ու կյանքս եկավ փոխելու այս ուղին թեթևո հարճ է, բայց սիրտս ուժեղ է, պատրաստ է միշտ պայքարելու իմ հոգին ազատ թռչում է, ճախրում է դեպի երազանք ու քամին էլի փչում է, թռչում եմ ազատ քեզ այդքան ես պայպայել եմ Պահել եմ, գաղտնի քեզ իմ սրտում, քո մասին միշտ երազել եմ, սպասել եմ, քնած թե արդում, պաղոթում եմ երազանքս կատարիր, դեր խնդրում եմ, թող հաղթի Տիկիննելի, ես չհասկացա ոնց եղավ, ես կանգնած էի, այդ մեքենան եկավ կանգնեց, հետո Հասիկը հետը գնաց։ Չէ, դու լրիվ գիժ ես, հա? Դու հատուկ միսիայով ես եկել իմ տուն։ Դու ուզում ես իմ տունը քանդես, ուր է աղջիկս։ Նարը հենց հիմա ասա, ում հետ ես պայմանավորվել, ուր ես երեխուն տարել։ Ինչ պայմանավորվել, ինչ եք խոսում, այդ մեքենան սև մեքենա էր, եկավ կանգնեց, Հասիկը գնաց նստեց այդ մեքենա։ Աղջիկ ջան, պարզ է, որ դու լրիվ կինոների տակ ես մնացել ու ես ամեն ինչի փողի համար ես արել։ Չէ, ես չեմ կարող սպասել, ես պետքա ոստիկանություն զանգեմ։ Բայց իմացած եղի, եթե երեխայիս մի բան եղավ, կխեղդեմ քեզ։ Հա, ես էլ Արմանին զանգեմ։ Տիկիննելի, այս մարդն էր, եկավ երեխուն տարավ, հաստատ ինքն էր։ Լավ, հանգստացի, այս մարդը երեխայի հայրն է։ Հայրը, բայց ինչինց չասացիք, որ… Դե կներես, որ չեմ զգուշացրել։ Սամվելը շատ հաճախ է երեխային տանում զբոսանքի։ Կարող էիր, չէ, դայակին զգուշացնել։ Մամ, ես… Լավ, դու գնա լվացրի, հետո կպատմես։ Ստեսություն։ Привет, կյանք։
Շատ սպասեցիր։ Չէ, նորմալ է։ Ուղղակի ուզում եմ հասկանամ, այդ ինչ եղել, որ տենց վրաս կանչեցիր։ Կյանք դե ես քեզ շատ եմ կարոտում։ Ու գիտեի, որ հեռախոսով ասեի, հաստատ ձենդ գլուխդ էիր գցելու։ Էնպես որ ավելի լավ է ես նայեմ աչքերիդ մեջ ու համոզեմ։ Ու ինչ ես ուզում ինձ համոզես։ Կյանք մենք վաղը հրավիրված ենք Նատայի ծննդյան փարթիին։ Ես չկամ։ Ոնց չկաս։ Ինա, դու գիտես, որ ես փարթիներ չեմ սիրում։ Դու գնա, ես քեզ թողում եմ ու հաստատ չեմ նեղանա։ Այսինքն դու ուզում ես ես մենակ գնամ, որ բոլորը վրես ծիծաղան ու էդ էլ հերիք չի տղերքը սկսեն ու խաժվետյան էլ, հա։ Էդ ես ուզում։ Լավ, վերջացրու։ Դե եթե ուզում ես վերջացնեմ, ուրեմն պայմանավորվեցինք ու վաղը գնում ենք միասին։ Հետո էլ ասեց, որ պետքա մազերից գույնը փոխեմ, ավելի բաց հագնվեմ։ Մեր չեմ հասկանում ինչի անման բաներ խոսում։ Նար, ճիշտն ասած, այս պատմածները թե հեչ դուրս չեն գալիս։ Դե բան չունեմ ասելու, եթե ուզում ես շոու բիզնես մտնես, պետքա մի քիչ վառ արտաքին ունենաս։ Բայց դու առանց այդ էլ շատ սիրում ես։ Ասեցի չեմ ներկելու մազերս։ Մի տեսակ բորբոքվեց։ Լսի, իսկ եթե հրաժարվես իր հետ աշխատելուց։ Մեր ինչ ես խոսում։ Չէ, չեմ կարող։ Բայց ինչի։ Մեր, որովհետև եթե հրաժարվեմ, աշխատանք չեմ ունենա։ Պապայից չեմ կարող այստեղ բերել։ Հասկանում ես, պապաս այնտեղ աշխատել է ու խաբել են, գումար չեն տվել։ Ես ոնց կարող եմ հրաժարվել ու Լավ, հասկանում եմ, Նար։ Ուղղակի այդ աղշոտը դե ոնց բացատրեմ, մի տեսակ։ լավ, վերջ։ Ամեն ինչ լավ է լինելու։ Չէ՞։ Այսօրվա միջոցառումից շատ բան է կախված։ Կգնամ, կերքեմ, այդ մարդիկ կհավանեն իմ երգելը, կհովանավորեն, ու ես վերջապես մամայիս մասին երգը կձայնագրվեմ։ Վերջ։ Շնորհակալ եմ նվերի համար։ Դու իմ երազանքների տաղավարտն ես։ Շոյված է։ Իսկ չես ուզում ասել, որ ես էլ քո երազանքների կինն եմ։ Նման ռոմանտիկ արտահայտություններ սազում են կանանց։ Իսկ ես գործով եմ ապացուցում իմ վերաբերմունքը։ Իսկ ավելի կոնկրետ։ Ավելի կոնկրետ ես խոսել եմ իմ պատգամավոր ընկերոջ հետ, իսկ ինքը ինձ ասեց, որ կօգնի։ Ապրես։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հայտնելու կարիք չկա։ Ես ընդհանուր գործի համար եմ անում։ Կենացել։ Ինա հերիքա էլ չեմ ուզում, խմեմ ահագին խմել եմ։ Չեղավ, չեմ ուզում, չկա, խմում ենք։ Վերջնում ես։ Չէ։ Այսօր պետք է մենք ուրախանանք կյանքս։ Վերջ։ Նայում։ Մի հատ էլ իմ խազեր։ Давай. Հերիքա, Ինա, հերիքա էլ չեմ կարում։ Դեղից արդեն ինձ լավ չեմ։ Ինա, լավ չեմ զգում։ Կյանք նորմալ է, հեսա կանցնի։ Ինչս կտրվում է, Ինա։
Բան չկա, կյանք, նորմալ է։ Նա գլուխս պտտվում է։ Հանգստացի մի կենտրոնացի, որ լավը մտածես կանցնի։ Նարե ջան, այս շորը հագնում ես, այս կեղծանն էլ դնում ես, արդ փոխվի, որ գնում են գործի։ Բայց ես չեմ ուզում սրանք հագնեմ։ Ուրեմն լսի աղջիկ ջան, արի մեկը միշտ պայմանավորվենք։ Ես քո նման 100 երկչու եմ տեսել։ Ու ես լավ գիտեմ, թե քո համար ինչն է լավ ու ինչը վատ։ Որ ասում եմ պետքա հագնես, ուրեմն պետքա հագնես։ Աշոտ ախր այդ մարդիկ ուզում են իմ ձայնը լսեն, ես ինչի պիտի սրանք հագնեմ։ Նարե երկչուն իր տեսակի համար են սիրում։ Իսկ տեսակի մեջ մտնում է համ ձայնը, համ երգելը, համ էլ տեսքը։ Դու պետքա սեքսուալ լինես։ Դու պետքա ցանկալի տեսք ունենաս։ Եվ իհարկե, պետքա տաղանդավոր լինես։ Դա է շոու բիզնեսի օրենքը։ Կամ ենթարկվում ես այդ օրենքին, կամ էլ ինչ օրերը թաքնում ես, էլի գնում սրա նրա տանը աշխատում ես։ Արագացրու, փոխվի կողմ։ Կարող ես անգենք տնեցիք ինքան տանեն, կարող է ինչ-որ լուրջ բան ա եղել։ Անգժվել ես, էսա կքնի կհանգստանա կանցնի։ Սպասի։ Զգուշ։ Լավ, ես գնամ երեխեքի մոտ կկանչես, եթե կարիքս կաս։ Հա, գնա, գնա։ Չես ուզում, հա։ Տղեկ ջան, ոնց խոստացել էի մեր գեղեցկուհի երկչուհի Նարեն։ Շատ լավն է Նարեն, ախպեր։ Լավն է, չէ՞։ Ասեն ինչքան լավն է, այնքան էլ տաղանդավոր է։ Այ դրանում հենց հիմա կհամոզվեք։ Հեսա երկի ամեն ինչ տեղի կընկնի։ Պատրաստվի Նարե ջան։ Լավ է։ Սկսի։ I heard that you Sally's down that you found a girl in you now I heard and your dreams came true. Yeah, she gave you thanks. I'll give to you. Old friend, why you so shy? Like you to hold back high from the light. Bravo! Молодец! Շատ լավ է։ Սիրուն ջան, արի մի բաժակ խմենք իրար հետ։ Ես չեմ խմում։ Արի խմենք։ Չեմ խմում, ասացի։ Դե որ չես խմում, արի բարենք։ Մի արա թող։ Ես ասում եմ արի բարենք։ Եղբայր, ամեն ինչ նորմալ կլինի, Նարե ջան, մի հատ բարի տղերք հետ գնանք, էլ ինչ կա դրա մեջ։ Աշոտ տեսում ես բերել, Աշոտ։ Հեսա, ես ամեն ինչ կբացատրեմ, իրան կպատժեմ, ամեն ինչ նորմալ կլինի։ Հանգիստ։ Բաժի, եթե չպատժեցիր, մենք ենք քեզ պատժելու, գնաց տուց։ Եղավ, ես կպատժեմ իրան, արի։
Ինչ ես գնացել։ Ասանգեր։ Ատոմ ջան, վերջի հույսս դու ես ապեր։ Էլ չեմ անում խնդրեմ, մի բան արա որ այդ շեֆը ինձ վերցնի գործի։ Դու այս Սերոբ ջան այդ մարդը ոչ մեկին չի հավանում։ Իսկ եղածներին է գործից հանում։ Ապեր ինձ կհավանի, ամեն ինչ կանեմ որ հավանի։ Հավատա, նես կանեմ որ գոհ մնա ինձնից, ցավը տանեմ։ Հասկացի ես գործը ինձ օդ ու ջրի պես պետք է, աղջիկս Հայաստանում մենակ է, ոչ տեր ունի, ոչ տիրական ունի, միակ հույսը ես եմ, մի բան արա էլի։ Սաղս էլ մի օրենք էլ է։ Դե որ մի օրենք պիտի հասկանաս ինձ ցավը տանեմ։ Ինչ արեցի։ Հասկացար ինչ արեցի։ Ինչ արեցի։ Դու չէիր տենում դրանքի հետ ոնց էին վարվում, ինչի չխառնվեցին։ Մի ամիտ աղջիկա տեղ մի դիր էլի։ Կներես նարը, բայց քո պավածքը ինձ ընդհանրապես ձեռ չի տալիս։ Ինչ ես խոսում։ Ինչ եմ արել։ Լսի, դու ուզում ես շոու բիզնես մտնես, ճիշտ է։ Դու ընդհանրապես գիտես ինչ է շոու բիզնեսը։ Դու պետք է կեղծ ժպտալ իմանաս, շողոքորթել իմանաս, պետք է կարևոր մարդկանց հետ կոնտակտներ ստեղծես։ Դու քեզ չոր կողի նման ես պահում։ Դու սենց ոչ մի բանի չես հասնի, աղջիկ ջան, հասկացի։ Դու չես կարա սենց երկչույի դառնալ։ Չեմ ուզում դառնամ։ Թող։ Լավ։ Խոսամ Սերգեյի հետ, կասեմ որ ինչ փող էլ տա համաձայն ես, էլ բազար չես անի։ Հա, ապեր, փողի բազար չի լինի։ Այնքան որ մի երկու կոպեկ ուղարկեմ երեխուս, որ իմ համար էլ հանգիստ լինի։ Ես էլ իմանա որ ձեռը փող կա երեխու։ Դե եղավ։ Դե ուրեմն սպասի զանգիս։ Եղավ ատոմ ջան, մերսի։ Հույսս դու ես։ Հաջողություն։ Կզանգես, կսպասեմ։ Վերցրու։ Էս ինչա։ Էս քո աշխատավարձն է։ Մի մասն էլ պահել եմ, ոնց պայմանավորվել ենք, որ նոր երգ ձայնագրենք։ Դա վերցրու։ Մերսի։ Մերսի, կարիք չկա նարը։ Գնա տուն հանգստացի ու մտածի արարքներիդ մասին։ Ես այդ մարդկանց հետ կխոսեմ, ներողություն կխնդրեմ, կհամոզեմ, որ դու այդքան էլ վատը չես։ Գնա հանգստացի, վաղը կզանգեմ, կպայմանավորվենք։ Ուզում էր հարստանալուց պլանները խախտեր, հա? Ապրես, պիսո, ապրես։ Ոչի։ Հասկանում ինչա կատարվում։ Ինչի համար ամեն ինչ սենց վա։ Ինչի համար ամեն ինչ սենց վատ։ Վատ բան գոյություն չունի։ Կա այն, ինչի քեզ տխրեցնում է։ Ինչպես նաև լավ բան գոյություն չունի։ Կա այն, ինչի քեզ ուրախացնում է։ Ես ամեն ինչ անում եմ, որ ոտքի կանգնեմ, բայց կյանքը չի թողնում։ Կյանքը շատ անարդար է իմ նկատմամբ։ Արդարություն մի փնտրիր։ Ուժեղ մարդիկ իրենք են հարթում իրենց ճանապարհը։ Ես վախենում եմ։ Շատ եմ վախենում։ Պետք չի վախենալ։
Դիեզերքը հոգ է տանում քո մասին։ Ինչպես նաև ես։ Ինչ։ Գլուխս ոնցացավ։ Մամ! Մամա! Ինա? Ես ինչ է կատարվում։ Ես ուր ենք մենք։ Այդ դու ես ինձ հարցնում։ Կբացատրես ինձ հասկանամ ինչ է կատարվում։ Ես դու խոսա ինա։ Ուզում ես ասես չես հիշում, հա։ Թե ուզում ես խմատի տակ անցկացնես արածդ հանցանքը։ Ինչ հանցանք ինա, կարաս խոսած հասկանամ։ Երեք քեզ վատ էիր զգում։ Բարձրացրի վերև։ Վերտնաշապիկդ հանեցի, որ հանգստանաս։ Հետո ինա, հետո։ Դու ինձ բռնաբարել ես։ Չի կարա տենց բան եղած լինի։ Ես կյանքում Ինա չի կարա տենց բան եղած լինի։ Տականք! Ես տենց էլ գիտեի, որ տենց ես ասելու։ Չէ, ուղղակի չի կարա տենց բան եղած լինի։ Ես քեզնից ուրիշ բան չէի սպասում, զզվելի, կենթանի։ Զզվում եմ։ Նարեկ, Ջան, քեզ դուր չեկավ իմ նկարը։ իհարկե դուր եկավ, շատ սիրուն է։ Բա ինչու ես տխուր։ Տխուր չեմ, ուղղակի մի քիչ մտքերով էի։ Բայց գիտես ինչ եմ մտածում։ Այ այն հատվածը մի փոքր մուկ ավելի սիրուն կլինի։ Ինչ ես կարծում։ Սպաս մտածեմ։ Ալո։ Նար։ Հələ պատմի ոնց անցավ։ Ինչ ասեցին։ Երբ են երգը ձայնագրում։ Հա։ Լավ։ Լավ անցավ։ Նար, ինչ որ բան են, չի։ Մեր ես հիմա զբաղված եմ, հետո կզանգեմ, հա։ Պապ ջան, ես բոլոր իրավաբաններին զգուշացրել եմ հանգիստ եղել։ Պապ կլինի ու շուտ զանգեմ, լավ չեմ զգում։ Լավ, պապ ջան։ Մամ ջան, մի հատ սրբիչ բեր էլի։ Մամ, ինչ եղավ։ Դու։ Ուղղակի տիկիններին տանը չէր։ Մերսի։ Ճիշտն ասած, ես էլ ինձ մի քիչ լավ չեմ զգում։
Կուզեք բույսերով թեյ պատրաստեմ, հաստատ կօգնի։ Կուզեմ։ Լավ։ Սրբիչ։ Մազերս։ Ալո։ Նար, ինչի չես ուզում պատմել, թե ոնց է անցել միջոցառումդ։ Մեր հետո կպատմեմ։ Ես հիմա ուրիշ բանի համար եմ քեզ զանգել։ Բա ինչ ա եղել։ Մեր ինձ լավ չեմ զգում։ Կգաս գնանք բժշկի։ Բայց ինչ ա եղել, ինչ որ գանգատներ ունես։ Սիրտս, շնչառությունս, անընդհատ շունչս կտրվում է։ Մեր կարող եմ մեռնեմ։ Բայց այդ ինչ որ ամբողջ օրն է լինում, թե կոնկրետ մեկին տենալուց։ Դե եթե կոնկրետ ինչ որ մեկին տենալուց է լինում, Նար ջան, կամ սիրահարվել ես, կամ էլ այդ մարդուն ատում ես։ Ուրիշ տարբերակ հաստատ չկա։ Կոնկրետ մարդու։ Չգիտեմ, պիտի փորձեմ։ Լավ, Նար ջան։ Փորձեմ։ Վերեցի։ Շատ համով Անարա ջան, մերսի։ Երեք լավ անցավ։ Հա, չէ, չգիտեմ։ Ես Երեկվանից հետո ուշքի չեմ գալիս։ Լավ, դե չխանգարեմ։ Նարե, ես տենց տեղեր չեմ սիրում։ Ականջներիս չեմ հավատում, Իննա, ինչ ես խոսում։ Ամեն ինչ ճիշտ լսեցիք տիկինների։ Արմանը հարբել էր ու իրան չէր դիրապետում, ես էլ հո չէի գոռալու, տնով մեկ ասե եկեք ինձ ընկերոջիցս փրկեք, խայտարակ կլինեինք։ Լավ, հանգստացի, մի հատ պետքա ես կենտրոնանամ, հասկանամ, թե ինչ պետքա անենք։ Չեմ կարողանում, ուղեղիս մեջ չի տեղավորվում։ Ես էլ չեմ հասկանում ինչա կատարվում տիկինների։ Ես Արմանին կյանքում տես չէի տեսել։ Ես չգիտեմ ինչ կլինի, որ իմ պապան իմանա։ Հիմա հանգստացի։ Ես խոստանում եմ, ամեն ինչ նորմալ կլինի։ Պապայիդ մամայիդ ոչ մի բան չասես։ Մենք այս հարցին լուծում կտանք, հա։ Տիկինների, ես ինձ ոնց ապրեմ։ Ես այս կարգավիճակով չեմ կարող ապրեմ։ Դու մի անհանգստացի։ Դուք շատ արագ կնշանվեք ու ամեն ինչ նորմալ կլինի, Իննա ջան։ Ինչ նշանվելու մասն է խոսքը։ Արմանը այսքանից հետո չի էլ ուզի իմ հետ ամուսնանա։ Բայց մեկա բան չեմ հասկանում։ Ինչ պետքա լիներ, որ ինքը խմեր ու այդպես հարբեր։ Ես երբեք իրան չեմ տեսել խմած։ Չգիտեմ, ոնց որ իր մեջ սատանա մտած լիներ։ Դու հանգիստ եղի աղջիկս։ Դուք շատ արագ կնշանվեք կամուսնանաք ու ամեն ինչ իրա տեղը կանգնի ու ոչ մեկ սրա մասին չի իմանա։ Իսկ հիմա խնդրում եմ մի լացի, հա։ Վերջ։ Ես այս հարցը կլուծեմ ու ամեն ինչ լավ կլինի։ Հանգստացի, մի լացի։ Նարե։ Նարե ջան, որ խնդրեմ գլխացավի տեղ կբերես։ Չէ, ես հիմա շտապ օգնություն կկանչեմ։ Չէ, Նարե։ Ուղղակի երեք մի քանի խմիչք եմ խառնել իրար, երևի դրանից է։ Հա, հաստատ դրանից է։ Դուք բակեք, ես հիմա տեղ կբերեմ։ Ասում են երեք, բան եմ արել։
բայց ես չեմ հիշում ոչ մի բան։ Դու չես կարող այդ բան անես։ Ինչից ես ենթադրում։ Չգիտեմ։ Դու ինձ նոր ես ճանաչում։ Զգում եմ։ Հազջան, լսի, հա ինձ, այն ինչ որ տեսար, դու հաստատ ճիշտ չես հասկացել։ Արմանն իրեն վատ էր զգում, ես իրան օգնեցի, ու քանի որ օգնեցի, դեղ տվեցի, ինքը դրա համար ինձ համբուրեց։ Այսինքն դու Արմանի ընկերուհին չես։ Չէ։ Ես չեմ պատրաստվում թույլ տալ, որ դու ինձ խայտառակես։ Մամա, ես ոչ մի բան չեմ հիշում, ինչքան ասեմ։ Շատ ավելի վատ։ Ուրեմն ինչքան խմած ես եղել, որ չես էլ գիտակցում, թե ինչ հանցագործություն ես կատարել։ Քեզ տեսնելուց հետո ես հասկացա, որ Ռինային երբեք չեմ սիրել։ Ես իրան միշտ վերաբերվել եմ որպես ընկեր։ Իսկ դու… Այն ինչ ասում ես, ոչ մի նշանակություն չունի։ Դուք շուտով պիտի ամուսնանաք։ Նար ջան, այդքան էլ լավ բան չեմ ասելու, բայց դու պետքա իմանաս։ Պապա թե լավ չի զգում իրան։ Նոր աշխատանքի անցել, բայց ոչ ապրելու փող ունի, ոչ էլ ուտելու, ընդհանրապես։ Բայց ինչ որ անում է քո համար անում, աղջիկ ջան։ Ճիշտն ասած, Մերի ջան, ես իրան չեմ ճանաչում, բայց այդպես ինչ որ մի պատմություն հիշում եմ, ծանոթներից մեկը պատմել է, Աշոտ անունով պրոդյուսեր ա եղել, ինչ որ աղջիկա պրոդյուսերություն արել, ու իրանց համագործակցությունն էլ շատ վատ ավարտ ա ունեցել։ Մի հատ լուծում փոխանակ գտնես, գնացել փակվել ես ձեր տանը, որի ինչ։ Դու թողում ես, որ ես հասկանամ։ Ինչ ես անում դու։ Փոխանակ գաս իմ հետ զրուցես, գնացել մամային ամեն ինչ պատմել ես։ Մաման էլ ասում է, թե պետք է շտապ ամուսնանանք, այդ ճիշտ է ինա։ Ուրեմն մենք պետք է մասնակցենք տարբեր միջոցառումների, փարթիներ, հարսանիքներ, նշանդրեք, կնունք, դու ամենտեղ պետք է երգես։ Աշոտ կներեք, բայց այդ ամենը լուրջ չի։ Ոնց կարամ ես քեզ չսիրեմ։ Դու իմ մանկության ընկերուհին ես։ Մենք իրար հետ ենք մեծացել։ Դե հերիքա էլի, հերիքա, զզվել եմ քո մանկության ընկերուհին լինելուց։ Ես ուզում եմ դու ինձ որպես կին նայես, սիրահարված աչքերով, հիանաս ինձնով։ Վաղը։ Վաղ կամ կերկեմ։ Ապրես սիրելիս։ Վերջապես ճիշտ ու խելացի որոշում։